Բարև ձեզ, ուրեմն անցյալ անգամ մենք տեսանք ինչպես կարելի է ստեղծել HTTP server օգտագործելով Node.js-ի HTTP module-ը։ Եկեք շուտ մի հատ վերհիշենք, որպեսզի շարունակենք այսօրվա ուրեմն թեման։ Ուրեմն նախ եւ առաջ քաշում ենք create server HTTP module-ից, դա parse։ Հետո իրեն կանչում ենք, որպեսզի ստեղծենք նոր server, փոխանցելով իրեն մի հատ ֆունկցիա, որը կընդունի երկու object-ներ, request եւ response։ Request-ը դա նկարագրում է խնդրանքը, response-ը դա object-ը, որի միջոցով մենք կարող ենք ուղարկենք պատասխան։ Այս պարագայում մենք ուղարկում ենք մի շատ պարզ պատասխան, որի մեջ կա text hello world, եւ header-ի մեջ, այսինքն մենք ավելացնում ենք ինֆորմացիա, որը նկարագրում է ստատուսը մեր պատասխանի, 200 նշանակում է ամեն ինչ լավ է, եւ content type, որը նկարագրում է ինչ տիպի content ենք մենք վերադարձնում այս պարագայում, քանի որ սովորական text է, content type-ը կլինի text/plain։ Հիմա, որպեսզի աշխատացնենք մեր ստեղծած server-ը, մենք իրեն ասում ենք server.listen, listen-ը նշանակում է լսիր։ Այսինքն մենք իրեն խնդրում ենք, որ ինքը ուշադրություն դարձնի այս port-ին։ Միտքը նրանում է, որ երբ որ ինչ որ path-head ինտերնետից գա եւ հայտնվի մեր համակարգչի մեջ, մեր համակարգը ուսումնասիրելով հղված port-ը կուղարկի իրեն կոնկրետ դեպի այս server-ին եւ ոչ թե դեպի ուրիշ ծրագիր, որը կարող է հայտնվի մեր համակարգի վրա։ Okay, դա սա ամենապարզ server-ն է, բայց մի քիչ անհետաքրքիր server է, որտեղ ինքը կապ չունի ինչ է խնդրանքը, ինքը միշտ վերադասնում է hello world։ Նաեւ մենք խոսացինք, որ կարելի է ուրեմն ավելացնել, այսպես ասած, routing։ Օրինակ մենք կարող ենք if statement-ներ ավելացնենք, որպեսզի ստուգենք, որ ըստ ինչ որ մի խնդրանքի, եթե խնդրանքը բռնում է ինչ որ մի պայմանի, ապա այդ ժամանակ ուղարկենք ինչ որ կոնկրետ պատասխան։ Մենք նաև տեսանք, որ նույնպես մենք կարող ենք նաև ուղարկենք JSON։ Օրինակ, այս օրինակում մենք ուղարկում ենք սովորական text, այս օրինակում մենք ուղարկում ենք JSON։ Ինչպես շատ բարձ, ընդհանրապես content type-ում մենք ասում ենք, որ պետք է ուղարկենք JSON, իսկ այսպես ասած mime type-ը, այսինքն այդ type-ը, որ նկարագրում է content-ին, application/json-ը, եւ իհարկե ուղարկում ենք head ոչ թե սովորական text, այլ string of json string of fight text ջան որը բաց է կարծում եմ մենք նաև նույնպես իմիջալոց կարող ենք վերադարձնենք error հա եթե ինչ որ բան չի բռնում օրինակ այս պարագայում միտքը նրանում է որ մենք ունենք այս օրենքը հա այս պայմանը եթե այդ պայմանն է բռնում վերադարձնում ենք hello world եթե այս պայմանն է բռնում մենք վերադարձնում ենք այս ինֆորմացիան այս json-ը բայց else-ում Եվ այսինքն եթե մենք ոչ մի մեր տրված պայմաններին չի բռնում, մենք վերադարձնում ենք մի path-head, որի status code-ը 404 է, որը error է, որը խնդիր է։ Դա նշանակում է, որ ինչ-որ բան սխալ է գնացել։ Այսինքն ինչ-որ խնդրանք է մեզ եկել, որին մենք չենք կարող մատուցենք։ Հետևաբար մենք ուղարկենք 404 եւ մի քիչ ինֆորմացիա, որտեղ որ կարող ենք գրենք ինչն է խնդիրը։ Այս պարագայում գրում ենք data not found, հա, այն ինֆորմացիան, որ դուք ուզում եք, մենք չունենք, չենք գտել։ Նենց որ եկեք սա մի քիչ փոքրացնեմ։ Ահա, կարծում եմ այս քանը բավականին պարզ է, չէ՞։ Okay, դե եկեք մի հատ աշխատացնենք ու տեսնենք ինչպես է աշխատում։ Աշխատացնում ենք հետեւյալ ձևով, գրում ենք node եւ its file-ի անունը եւ խնդրեմ node-ը ուրեմն աշխատացնում է իրեն եւ մենք կարող ենք ուրեմն ստեղ գանք, գնանք localhost 3001 եւ ստեղ կտեսնենք data not found։ Ինչու data not found, որովհետեւ պարզվում է որ ուրեմն եթե մենք ստեղ ինչ որ ոչ մի բան չենք գրում, ինքը որպես default այս URL-ը դառնում է ուղակի slash, այսինքն դադար, հա, մենակ slash-ը։ Բայց մենք չունենք ինչ որ օրենք, որը համընկվում է slash-ին, չէ՞, ուղակի այդ գծիկին։ Մենք ունենք օրենք hello-ի համար եւ bye-ի համար։ Նենց որ եթե ստեղ գրենք օրինակ slash hello, ինչպես տեսնում եք, մենք կստանանք hello world, եթե ստեղ գրենք bye, ինչպես տեսնում եք, ստեղ կստանանք այդ JSON-ը, հա, այս ուղարկած JSON-ը, չէ՞։ Բայց գիտեք ինչ, եկեք մի հատ էլ route ավելացնենք, որպեսզի այս ստանդարտ, եթե ինչ որ ոչ մի բան չգրվի, դրան էլ պատասխան գա։ Դրա համար մենք ընդհանրապես պետք է ավելացնենք մի հատ էլ route, որը կստուգի հենց slash-ին։ Ահա, խնդրեմ, այստեղ։ Այսինքն այստեղ ասում ենք, եթե router-ը կամ այդ path-ը, հա, այդ որ վերջում գրվում է, ուրեմն այստեղ, որ գրվում է, այս այստեղ
եթե slash-ը, այսինքն դա դարք է, ապա այդ ժամանակ եկեք ուղարկենք welcome to my website, բարի գալուստ իմ կայքը, հա, ինչ որ տես մի բան։ Ինչ որ հիմա եթե refresh անենք, էլի գրվածա data not found։ Ինչու՞, շատ բարձ, որտեղ մենք մոռացանք restart անել մեր server-ը։ Մենք պետք է ուրեմն իրեն անջատենք, հիմա նորեն միացնենք, որպեսզի այս նոր թարմ կոդը ոնց որ աշխատի, այ հիմա եթե մենք refresh տանք, խնդրեմ, գրված է welcome to my website, չէ՞։ Հիմա եկեք միջև առաջ գնալ, միջև շարնակել, եկեք լուծենք այս խնդիրը։ Լավ կլիներ, որ լիներ ինչ-որ մի ծրագիր, որը ավտոմատիկ սականեր, այսինքն ավտոմատիկ ուշադրություն կդարձներ այս ֆայլերին, ու երբ որ մենք այս ֆայլերի կոդը փոխենք, ինքը ավտոմատիկ հին server-ը ոնց որ stop կտար, եւ այդ նոր այդ harm կոդը նորից կաշխատացներ, չէ՞, լավ կլիներ տենց բան լիներ։ Բարձրում է կա, ու ինքը կոչվում է node mon։ Ինչ որ եկեք այդ node mon-ին ավելացնենք մեր project-ին։ Ինչպես ենք իրեն ավելացնում։ Գրում ենք npm install project-ի անունը node mon, եւ ստեղ մենք կգրենք dash dash save dash dev։ Ինչու՞, հեսա բացատրեմ։ Ուրեմն, երբ որ մենք հեսա ավելացնենք այս path-ը մեր project-ին, այս path-ը նաեւ գտնվի մի հատ ցուցակի մեջ, մեր package.json-ի մեջ։ Ահա, այսա։ Տեսնում եք։ Այս ցուցակը նկարագրում է բոլոր այն project-ներին, որոնք որ օգտագործում ենք մենք development-ի ընթացքում, այսինքն կոդ գրելու ընթացքում, հա։ Կա նաև մի հատ էլ ցուցակ, որը ապագայում կտեսնենք, որը ընդհանրապես կոչվում է hence dependencies, որը կնկարագրի բոլոր այն project-ները, որոնք որ ոնց որ մեր կոդն է օգտագործում, հա։ Ապագայում մենք կտեսնենք այդ օրինակները, բայց այս պարագայում, okay, մենք ավելացրեցինք node mon-ին, բայց ու՞ր է node mon-ը։ Ինքը հայտնվել է այս node module-ի մեջ։ Եկեք բացենք իրեն։ Wow, այս ինչքան project-ներ կան։ Ինչու՞, մենք ընդհանրապես node mon ավելացրեցինք։ Ինչի ենք տեսնում այսքան բազմաթիվ project-ներ։ Որովհետև node mon-ը ինքը ունի dependency-ներ ուրիշ project-ների վրա, այսինքն ինքը օգտագործում է ուրիշ project-ներին, որոնք որ օգտագործում են ուրիշ project-ներին, որոնք որ միգուցե նաև օգտագործում են ուրիշ project-ներին։ Եվ բոլոր այդ project-ները պետք է հայտնվեն մեր node module-ի մեջ, որպեսզի մենք node mon-ին օգտագործենք։ Հետևաբար մեր node module-ը տենց լցվեց լիքը տարբեր տենց project-ներով։ Լավ, okay, ուրեմն մենք ունենք node mon-ին, դե եկեք փորձենք իրեն աշխատացնել, այնպես որ գրենք նույնպես ինչպես որ մենք գրում ենք node index.js, չէ՞, եկեք օգտագործենք node mon index.js, տեսնենք աշխատի թե չէ։ Չաշխատեց։ Ինչու՞, որտեղ մեր command line interface-ը չգիտի node mon-ը ինչ է, ինքը չգիտի որտեղ ծրագիր կա, ինքը ընդամենը ինչ որ կոդ է, որ մենք քաշեցինք եւ գցեցինք այս papkai մեջ, չէ՞։ Բա ո՞նց անենք։ Հետեւյալ ձևով, նայեք, ուրեմն բացում ենք մեր package.json-ը եւ տեսնում ենք իր մեջ կա scripts։ Տեսնում եք դա։ Ուրեմն script-ը այս test-ը եկեք ջնջենք, ասմես պետք չի։ Ստեղ եկեք գրենք dev, որով է անուն ենք տալիս, մի հատ script-ի։ Script-ը ինչ է։ Ինքը ինչ որ հրաման է, որը կկատարվի ապագայում։ Իսկ ինչ հրաման ենք ուզում, որ կատարվի։ Հետեւյալը՝ node mon index.js։ Okay։ Հիմա որպեսզի այս script-ը մենք աշխատացնենք, մենք անենք հետեւյալը՝ npm run, այսինքն այդ npm-ին ասում ենք, որ ինքը աշխատացնի dev, dev այս անունն է, okay։ Այ հիմա եթե սա աշխատացնենք, տեսնենք ինչ կլինի։ Աշխատում է։ Ինչ է կատարվում ստեղ։ Մենք քանի որ node mon-ին ոնց որ կանչում ենք npm-ի միջոցով, npm-ը քանի որ ինքն է install անել, ստեղծել այս node module-ը եւ ավելացրել իր մեջ, ինքը գիտի, որ օ՜, մի ոպե, մի հատ ստուգեմ այս node module-ի մեջ, գտնեմ ու գտնում եմ, ասում եմ, այլի մեջը node module, node mon կա եւ իրեն աշխատացնում է, okay։ Այսինքն մենք npm-ի միջոցով կարող ենք node mon-ին աշխատացնենք։ Էլի եմ ասում, ընդհանրապես գրում ենք npm run եւ dev։ Իմիջալոց ստեղ կարելի է լիքը տարբեր հրամաններ ավելացնել, ես ուղղակի կոնկրետ այս հրամանն եմ ավելացրել, ապագայում կարող ենք ուրիշ տարբերակներն էլ ուսումնասիրել։ Okay, հիմա մեր node mon-ը աշխատում է։ Հիմա եկեք տեսնենք իրոք անում է այն գործը, որ մենք ուզում ենք, թե չէ։ Եկեք փոխենք welcome to my website, եկեք ավելացնենք այս նշանները վերջում եւ տեսնենք, եթե մենք հիմա refresh անենք, ստեղ կաշխատի թե չէ։ Խնդրեմ, աշխատեց, տեսակ։ Մենք կոդը փոխեցինք եւ ընդհանրապես refresh արեցինք եւ թարմ կոդը արդեն աշխատում է։ Շատ լավ։ Okay, այ հիմա եկեք անցնենք առաջ, այս միջացնենք, որ կոդին ուսումնասիրենք։ Հիմա իհարկե, այս մի քիչ անհետաքրքիր կայք է, չէ՞։
ընդհանրապես դեր ուղարկել տեքստ մի քիչ անհետաքրքիր է։ Մենք պետք է ուղարկենք HTML ֆայլեր, չէ՞։ Okay, դեկեք ստեղծենք։ Դեկեք ստեղծենք մի հատ new folder, նոր papka, որի մեջ որը գրենք public։ Եվ իր մեջ դնենք մի հատ index.html։ index.html։ Okay, դեկեք ուղղակի մի քիչ HTML մեջ ավելացնենք, ինչ որ ստեղ գրենք h1, Armenia rocks։ Okay. Հիմա ինչպես կարող ենք մենք այս ֆայլը ուղարկենք client-ին, չէ՞, ինչպես։ Դե եկեք սենց անենք slash-ի ժամանակ ոչ թե ուղարկենք welcome to my website, այլ ուղարկենք այդ ֆայլը։ Ինչպես։ Հետևյալ ձևով։ Նու նախ եւ առաջ եկեք այս մասը փակենք։ Դե 200 կլինի պատասխանը, որովհետեւ ամեն ինչ լավ կլինի, բայց ինչ ուղարկենք որպես content type։ Եկեք ուրեմն նայեք, եթե մենք search տանք common mime types, եթե Google-ում ընդամենը գրեք common mime types, այսպես։ Ու մտնեք այս առաջին բանի մեջ, ինքը տենց ցուցակ է տալիս տարբեր ֆայլերի եւ իրենց, այսպես ասած, mime type-երի։ Այսինքն, եթե ստեղ search անենք .html, այսինքն .html, իր mime type-ը text/html է, դենց որ դա copy կանենք եւ կդնենք այստեղ։ Okay. Իսկ հիմա ստեղ ո՞նց ուղարկենք այդ ֆայլը։ Նայեք ո՞նց ենք անում։ Դրա համար մեզ ուրեմն պետք է օգտագործել fs module-ը։ Հիշում եք, fs module-ը մեզ հնարավորություն է տալիս ֆայլ համակարգի հետ շփվել։ Դենց որ մենք անենք ստեղ ուրեմն import fs from fs։ Հիմա նայեք ինչ ենք անում։ Անում ենք fs.createReadStream։ Եվ փոխանցում ենք path-ը դեպի n file-ը, որ մենք ուզում ենք կարդանք։ Ինչ է անում create read stream-ը։ Stream նշանակում է հոսք։ Այսինքն մենք ստեղծում ենք ինֆորմացիայի հոսք այդ ֆայլից, okay։ Այսինքն մեզ bit-եր են հեսա գալու որպես հոսք։ Հեսա կտեսնենք։ Ուրեմն ստեղ մեզ պետք է path, բայց ինչ path։ Նու path դեպի այս ֆայլը, չէ՞, որ մենք ուզում ենք կարդանք։ Բայց մեզ պետք է տալ absolute path իրեն։ Absolute path. Ինչպես կարող ենք դա անենք։ Նայեք, դրա համար մենք օգտագործենք ուրեմն path module-ը, import path from path։ Եվ ստեղ կանենք հետևելը. path.resolve, եւ ստեղ կգրենք public/index.html։ Ինչ կանի path.resolve-ը։ Path.resolve-ը գտնի ճանապարհը կամ path-ը դեպի հիմիկվա պապկան, եւ այդ ճանապարհը կկպցնի այս path-ի հետ։ Հետևաբար մենք կստանանք ընդհանուր path-ը կամ absolute path-ը դեպի մեր index.html ֆայլին։ Okay, ուրեմն սա մեզ կվերադառնի այդ հոսքը։ Հիմա, երբ որ պատկերացեք ջուր է գալիս ինչ որ մի տեղից, չէ՞, այդ հոսում է ասենք ջուրը։ Մեզ ինչ որ խողովակ է պետք, որպեսզի այդ ջուրը հղենք դեպի ինչ որ ճիշտ ճանապարհ։ Ճիշտ է։ Խողովակ անգլերենում նշանակում է pipe։ Այսինքն մենք մեզ մեր այս ջուրը, այս հոսքը բիտերի ինֆորմացիայի, որ մենք ստանում ենք այս ֆայլից, պետք է dot pipe անենք, okay, խողովակով հղենք դեպի response։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ այս սրանով մենք ստեղծեցինք հոսք, ինֆորմացիայի բիտերի հոսք, այս ֆայլից, հղված դեպի այս ֆայլը, եւ դա ուրեմն օգտագործելով pipe կամ խողովակ հղեցինք դեպի response object, որը հիմա այդ ինֆորմացիան կվեցնի եւ կուղարկի client-ին։ Հիմա տեսնենք, սա կաշխատի թե չէ։ Հիմա եթե մենք վերադառնանք ստեղ, refresh տանք, խնդրեմ, տեսանք Armenia rocks եւ այո, մենք ստացանք այս HTML-ը։ Հա, այդ ֆայլը այսինքն կարդացինք եւ ուղարկեցինք client-ին։ Լավ, բայց մի քիչ անհետաքրքիր է, եկեք մի քիչ CSS ավելացնենք։ Okay, and then so like as index or index.html, ստեղ պետք է մի քիչ CSS ավելացնենք, նենց որ նու նախ եւ աչեք եք ստեղծենք մի CSS file, style.css, ինչու՞ չէ, ստեղ եկեք մի հատ սովորական style դնենք, չգիտեմ, body image, եկեք գույնը ամեն ինչի դարձնենք կարմիր, հա, բոլոր տեքստի դարձնենք կարմիր։ Հիմա ստեղ մենք կհղենք դեպի իրեն link rel style sheet, href-ը կլինի ուրեմն այդ style CSS-ը։ Ահա, այդքան բան։ Հիմա եկեք տեսնենք, կաշխատի՞ սա, թե՞ չէ։ Ուրեմն սա refresh-ենք տալիս,
ստեղ ունենք մի հատ կարմիր 404։ Ինչու՞, ինչու ունենք կարմիր 404, որովհետև ստեղ մենք չունենք օրենք, որը բռնում է style CSS-ին, չէ՞, նենց որ մենք պետք է մի հատ էլ ավելացնենք ստեղ, նենց որ պետք է անենք մի հատ, մի րոպե, մի հատ սենց մի բան, else, ուպ, և հիմա պետք է անել slash style.css, և այդ ժամանակ ուրեմն մենք ուղարկենք ոչ թե index.html, այլ style.css, իսկ mime type-ը CSS file-ի ինչ է, եկեք ուսումնասիրենք այս կայքը նորից .css, հեսը text slash CSS, հեսը, ուրեմն մենք դա էլ կդնենք այստեղ, բուպ, օքե, այ հիմա մենք ունենք օրենք, որը կամ route, այպ, ստեղ սխալ եմ գրել, կներեք style, style.css, ահա, այ հիմա մենք դրել ենք օրենք, որը կբռնի style.css խնդրանքին և կմատուցի այդ file-ը, style.css file-ին, եկեք հիմա տեսնենք, աշխատացնենք սա, և, ահա, խնդրեմ, ինքը կարմրեց, և ինչպես տեսնում եք, style.css պարագայում մենք ստացանք այս ինվորմացյան, որպես պատասխան։ Okay, այսինքն մենք հիմա ունենք server, որը կարող է մատուցի file-եր, կարող է մատուցի text, կարող է մատուցի JSON, և մի միջալոց նույնպես մենք նաև կարող ենք իհարկե մատուցենք JavaScript-ի file-եր, նիքը տարբեր բաներ։ Բայց խնդիրը նրանում է, որ երբ որ մեր file-ի քանակը շատանա, ամեն անգամ, ամեն file-ի համար մենք պետք է մի հատ ավելորդ route ավելացնենք, մի հատ ավելորդ օրենք, մի հատ ավելորդ if, որը այդքան է օպտիմալ չէ։ Առաջարկում եմ ավելի խելացի բան անենք, մենք կարող ենք ամենասկզբից, ուրեմն request-ին URL-ը ուսումնասիրենք, և ընդամենը ստուգենք, թե այդ անունով file public-ի տակ գոյություն ունի, թե չէ, եթե գոյություն ունի, ամիջապես ուղարկենք այդ file-ը, հակառակ դեպքում նոր շարնակենք ուսումնասիրել մեր մնացած լոգիկան, ինչպես դա կարող ենք անենք, ուրեմն եկեք ստեղծենք մի հատ առանձին function, ասենք file middleware, որը կստանա ուրեմն request և response, և ինչ ենք անում ստեղ, ուրեմն նախ և առաջ մեզ պետք է absolute path, ասինքն ճանապարը մեր file համակարգի, դեպի տրված file-ին, որը ոնց ենք անում, ասում ենք path.resolve, փոխանցում ենք public, և իրեն կպսնում ենք rec.url, ինչ է կատարվում ստեղ, ուրեմն rec.url-ը դա այդ խնդրանքն է, չէ, օրինակ slash style.css, չէ, այդ խնդրանքի հասցեն է, իրեն մենք կպցնենք public, որովհետև ուզում ենք public-ի մեջ ստուգենք այդ file-ի անունը, և որպեսի մենք ստանանք ընդհանուր absolute path-ը, այսպես ասած, մենք անում ենք path.resolve, որը կստանա path-ը դեպի հիմիկվա պապկան, և այդ path-ը կկպցնի մեր տրված path-ին, հետևաբար մենք կստանանք absolute path. Okay, սա ուրեմ մեզ կվերադացնի file path, այդ file-ի path-ը. Հիմա մենք պետք է ստուգենք այդ file-ը գոյություն ունի, թե չէ, նենց որ մենք անենք fs.promises.access, և կփոխանցենք file path. Եթե ինքը ուրեմ գոյություն ունի, ապա այդ ժամանակ կկանչվի մեր then-ը, հակառակ դեպքում կկանչվի մեր catch-ը. Ուրեմն եկեք, ուրեմն then-ի տանք միատ ֆունկցիա և catch-ին տանք իհարկե միատ ֆունկցիա, օքե, ուրեմն then-ի ժամանակ նշանակում է մենք մեր file-ը պետք է ուղարկենք, չէ, նենց որ կանենք fs.createReadStream, file path, և դա pipe կանենք դեպի response, ստեղ ուրեմն մենք heading information դեռ պետք է գրենք, այդ հետո, իսկ ուրեմն եթե file-ը գոյություն չունի, այդ ժամանակ մենք պետք է ինչ-որ ուրիշ բան անենք, մենք պետք է շարնակենք մեր մնացած քայլերով, չէ, նենց որ եկեք ստեղ ընդունենք միատ next ֆունկցիա, որին մենք կկանչենք այդ դեպքում, մենք նշանակումը հաջորդ, հա, այսինքն մենք բան չունենք անելու, թող շարնակվի ու անի հաջորդ քայլերը, ինչպես կարող ենք իրեն օգտագործենք ստեղից, ուրեմն կկանչենք middleware, file middleware, փոխանցենք request, response և մի հատ ֆունկցիա, սա մեր next ֆունկցիան է, որի մեջ մենք կդնենք մեր մնացած լոգիկան, այս լոգիկան, այս file-երի մասը այլևս մեզ պետք չեն, մի ռոպե, օքե, այս հենց մի բան, այսինքն ինչ է ստացվում, միտքը նրանում է, որ ուրեմն երբ որ մենք կանչենք file middleware, ինքը կուսումնասի է request-ը, եթե այդ file-ը գոյություն ունի,
այդ ֆայլը կուղարկի եւ վերջ։ Եթե գոյություն չունի, կկանչի next, որը կկանչի IS ֆունկցիային, եւ դա ուրեմն կշարունակի մեր ուրեմն ստանդարտ լոգիկան, չէ՞։ Հիմա մենք բաց ենք թողես այդ այս header ինֆորմացիան, չէ՞։ Դենց որ մի րոպե, այս սա է մեզ պետք ստեղ։ Ուրեմն մենք գիտենք, որ 200-ը օքեյ է, որովհետեւ ամեն ինչ լավ է, ֆայլը գտանք, ուղարկեցինք, դա, բայց content type-ը խնդիր է։ Մենք ոնց իմանանք ինչ է content type-ը։ Ուրեմն ես առաջարկում եմ հետևյալը։ Եկեք ուսումնասիրենք ֆայլը ինչով է ավարտվում։ Ինքը ավարտվում է .html-ով, թե .css-ով, թե ինչով։ Եվ ըստ դրան որոշենք իր, այսպես ասած, MIME type-ը, այսինքն IS text-ը, որ մենք ստեղ կդնենք։ Նենց որ եկեք սենց անենք, նախ եւ առաջ եկեք կարդանք IS extension-ը, այսինքն ֆայլի ինչով է ավարտվում։ Դա անում ենք հետևյալ ձևով։ Անում ենք path.xname file path։ Սա մեզ կվերադարձնի օրինակ .css, հա, կամ .html, կամ .js, նայած ինչով է այդ ֆայլը ավարտվում, օքեյ, դա կվերադարձնի մեզ։ Եկեք դա վերագրենք ինչ-որ const, ինչ-որ constant-ին, օրինակ x։ Օքեյ, հիմա այս x-ից մենք ուզում ենք ստանանք ընդհանուր MIME type-ի անունը, չէ՞։ Նենց որ եկեք սենց բան անենք, եկեք ստեղծենք ոնց որ քարտեզ, հա, որ այս անունը նշանակում է այս MIME type-ը։ Դենց որ եկեք MIME types object ստացենք եւ ասենք, որ օրինակ եթե մենք տեսնենք .html, իր MIME type-ը թող լինի .html-ի MIME type-ը ո՞րն էր։ Չեմ հիշում։ Դենց որ եկեք գնանք ստեղ եւ մանգանք ուրեմն .html, հեսա text/html, հեսա։ Դենց որ եկեք դա դնենք այստեղ։ .css-ի MIME type-ը հիշում եմ, դա մի րոպե, դա նույնն էր, ուղղակի ստեղ .css էր, իսկ .js-ի MIME type-ը այդ չեմ հիշում, մի րոպե, .js, text javascript, հասար, դա դնում ենք ստեղ, ահա, խնդրեմ, այսինքն ինչ է, ոյ, աբա, այսինքն ինչ ստացվեց, որ մենք ստեղ ստեղծեցինք մի հատ object, որը ունի ոնց որ որպես բանալի file extension-ը, այսպես ասած, այդ ֆայլը ինչով է ավարտվում, եւ որպես արժեք, հենց այդ MIME type-ը, չէ՞։ Այդ ինչ է ստացվում, որ ստեղ մենք կարող ենք sense բան անենք, մենք ստեղ կարող ենք ասենք MIME types, որը այդ object-ի հղումն է, եւ իրենից ստանանք x-ի արժեքը։ Իսկ եթե x-ը լինի օրինակ .css, օրինակ, եթե sense բան լինի .css, չէ՞, ապա այդ ժամանակ ինքը կգա կվերցնի այս արժեքը եւ կվերագրի այստեղ։ Ոպ։ Պատկերացեցիք մոտավորապես ոնց է աշխատում։ Ահա, այդքան բան։ Հիմա, բայց մենք մի հատ փոքր բան ենք բաց թողել, դա նաև որ ուրեմն եթե երբ որ մենք նոր ենք մտնում կայքի մեջ, խնդրանքը դեպի index.html չի գալիս որպես index.html, այլ որպես ուղակի slash։ Դենց որ եկեք sense բան անենք, ասենք եթե let url to the rect.url, հետո ասենք եթե url-ը ուղակի slash-ը, ապա այդ ժամանակ եկեք փոխենք իր անունը դեպի /index.html, որպեսզի ինքը կարդա կոնկրետ այս ֆայլը, չէ՞։ Եվ ստեղից ուրեմն մենք օգտագործենք URL։ Okay, եկեք տեսնենք մեր լոգիկան աշխատում է, թե չէ։ Գալիս ենք ստեղ, refresh ենք անում, հլոն աշխատում է, իսկ եթե ուղղակի գնանք կայք, խնդրեմ, տեսնում ենք Armenia Rocks եւ բոլոր մեր ֆայլերը եւ index.html-ը եւ style.css-ը load են արվում եւ նկարվում են էկրանի վրա։ Ամեն ինչ լավ է։ Իսկ եթե մենք ստեղ մտնենք ու ավելացնենք մի հատ նոր ֆայլ, օրինակ code.js, եւ անենք console.log, yay, եւ իրեն օրինակ ավելացնենք ուրեմն մեր HTML-ի մեջից դեպի որպես հղում, հիմա եթե սա refresh տանք, ինչպես տեսնում եք, ինքը նաեւ մատուցեց code.js-ը։ Հիմա console-ի մեջ մենք տեսնում ենք yay, տեսնում եք։ Այսինքն ես ավելացեցի մի հատ նոր ֆայլ, բայց ոչ մի route, ոչ մի if, ոչ մի բան չավելացեցի, ամեն ինչը ուղակի աշխատեց։ Շատ լավ։ Հիմա իրականում իհարկե ֆայլի type-երը եւ MIME type-երը բավականին շատ կարող են լինեն, եւ ես լոգիկան, ինչպես տեսնում եք, հանի գնում բավականին խճճուճ է դառնում։ Դրա համար ապագայում մենք տեսնենք ինչպես կարող ենք օգտագործենք եղած module-ներ, այսպես ասած ուրիշ framework-ներ, օրինակ Express framework-ը, որը այս շատ կոդը իր մեջ արդեն ունի ու մեզ պետք չի զրոյից այդ ամեն ինչը գրել։ Հենց այդ ամեն ինչի մասին մենք խոսենք ապագայում։ Հույսով եմ այսքանը պարզ է, շնորհավոր։ Մենք հիմա ստեղծել ենք server, որը նաև մատուցում է ֆայլեր, JSON, սովորական տեքստ եւ այլն,
Այգին առաջ ենք գնացել։ Հուսով եմ ես քանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ։